բոլորի ձերը կրկին ես եմ բլոգ եւ այս հնգարանի վիդեո, որը կոչվում է պատրաստում եմ սլայմ։ Ես այսօր նույնիսկ ասեմ պատրաստել եմ սլայմ, ասեմ պատրաստել եմ ամառ մենաշտեմ աման իր կապիչո կարող եք չմերցնել, սոդա, ինչ որ մի բան որով խառնենք։ Վերցրել եմ երկու գդալ, մեկը ավել, կարող է հարկավոր գա, ջուրը, աման օճար եւ ցանկության ներք, եթե ուզենամ կարող եմ լցնել։ Դե գույնչունի ես կավերացնեմ։ Չգիտեմ այն ուզում եք մոտ կշտազվի չէ ոչ, հիմա առաջինը լցնենք օճար։ Եվ կխառնեմ, քանի որ այս օճակները շատ լավն են, ասեմ որ ֆաբելիկից են, եթե կարողանաք, եթե ուզեք նաև կարող ենք ավելացնել աղ, այնքան ենք խառնում, մինչև դմանի փուրի, արդեն փխկճակները դուրս կան, այսինքն արդեն միքս դուրս է եկել, դեռ ես կարող եմ պատրաստել կինետիկ ավազ, բայց դեռ հիմա չեմ, միջև այս վիդեոն հավաքի մոտ 5 լայք։ Եվ հիմա ես տակ ջուր եմ վերցրել մի քիչ, հիմա մի քիչ կավելացնենք սոդա, եվ կսնենք շատ քիչ սոդա, մոտավորապես այսքան։ Ես շատ լավ խառնում եմ, չնստեք, այսքան, ու շատ լավ խառնենք, շատ քիչ վերցնում ենք ու քիչ, այսքան լսպենք։ Ու կարծես թե ստացվում է, նորից կավելացնեմ, բայց շատ հեռավոր չէ լցնել, եվ խառնենք, երբ ուղղակի մենք սոդան լցնենք, այն չի ստացվի, հարկավոր չէ սոդան, օճառը, բայց ջուրը հարկավոր է, ու աղը երևի հարկավոր չէ, դուք կարող եք տոնաներով լցնել, ինչքան ուզում եք, էլի ինչքան ուզում եք լցնել,
ջուրը, բայց մի քիչ շատ պետք է, որտեղ ես քիչ եմ արել, քիչ եմ արել, տեսնեմ իմ մոտ այն ստացվում է, եթե ստացվի, ես ավելի շատ կանեի, կանեմ, ոչ թե կանեի, առանց սոսնձի եմ փորձում հիմա, բայց ես արդեն կսկսեմ, եթե երբ ինձ մոտ սա ստացվի, ես արդեն կսկսեմ կլեով, սոսնձով, բերեք արդեն ներկավերացնենք, ես այսօր կավերացնեմ դեղին, ստրավերցնենք, գծում ես դեղ, ասեմ, որ գուաշը շուտ անել կտարածում, սկսում է դուր գալ, քանի որ առաջի անգամ իմ մոտ համարյա դառնում է սլայմ, դեռ այսպիսի սլայմ ես չեմ փորձել, ուղղակի ես երբ դասեր ես անում եմ, շատ եմ ուրախանում, ուտքիս ինչ որ բան է գալիս, սկսում եմ այսպես սլայմ պատրաստել, եվ այն նորից շատ լավ խառնում ենք, եթե բաժանթագրվես իմ ալիքին և սխմը զանգակի կոճակը, ապա ես, եթե ես հավաքեմ 10 բաժանորդ, ապա ես սրանից ավելի հետաքրքիր իմ քույրիկիս հետ կամ ինչ-որ դերը մենակ եմ նկարում վիդյոներ, բայց եթե դուք սկսեք արդեն բաժանորդները շատանան և ես սկսեմ ավելի լավ արդեն վիդյոներ, ավելի լավ նկարել ու մի քանի հոգով, կլինեմ նաև մենակ, և այդպես իմ ընկերները կաբան, և սա էլ մեզ հարկավոր չելի, ես չի գիտեմ կարողա սոդա միջև վերջ, սոդայա ջուրը միջև վերջ ծնենք, և այն մեզ մոտ ստացվի, բայց չի գիտեմ շատ ա, տեսեք, շատ ա շատ, ահա մեր դեղին սլա, այն պախպեջակներ ունի շատ, ու դա շատ լավա, նորից կնեցնենք սոդայա ջուրը, այստեղ շատ եմ ես նա խառնել, սոդայա ջուրը, կարծես մարանով կաճան ասկում է, այս դեր երելի պտք այս բաժակի ջուրը վերջանա ու հենց այդ տեղ էլ պատրաստ լինի մեր սլայմը, դուք չեք տեսնում,
ես չեմ կարող բալ կարող եմ մի քիչ sense լավ չտեք բայց ոչինչ հիմա միձև կանեմ եք վարկյա որպեսզի դուք միշտ տեսնեք այսպես այստեղ կդնեմ ու կսկսենք կարող եմ ուտել Բացի քիչ հասած մնա։ Հետո էլի ունկանեք կտեղադրեմ։ Այսօր մենք ավելի մոգ լինի մեր տեղնը։ Մեր տեղին դինը։ Եվ ես նրան ավելի կարգլացնեմ։ Այստեղ մի քիչ տեղին կարմիր կա։ Խառնումներ էլի։ Ինձնեմ այսպիսի սրանք և այս կապույտը պինդա, ոչ մի բան չի դարնում, տսեք, չգիտեմ ինչու ասենց պինդ, բայց ոչ ինչ։ Եվ ինձնեմ ժամետ, ժամետն էլ շատ լավ դարնում, ինչ պինդա էլ շատ է պինդ։ Լավ, սա հետո կապենք։ Այնքան արագ եմ ես խառնում։ Լավ, այժմ հիմա տեղադրենք այստեղ։ Մի անգամ ենք սլայմը, սլայմ է պատրաստում պեսոկ և պեսոկով ու բանով զունայ պաստայով, ատամի մածուկով ու այնքան էի խառնել, չի ստացվել ու հեջ հերիքա ձերքսեր ես տեսադարել, բայց հիմա այն անցերը, հիմա կարողա ես ձերքս ու այնքան ձերքերս ծավացել է, այնքան շատ են պեսոկ Սկսել է ոտ խոցա, վայ, ու այդպես շատ պնդացա պեսոկը, ու սկսեց արդեն ձրքերս հոգներ տենց, ընձնել նաև կենքի օրագիրս վերջացրել եմ, նմ, Եթե այս վիտը նհարոքի է թամենա մեկ լայք, ես ունկարեմ իմ կենքի օրագիրը, ես երևի այն շատ պետք ախարնեմ, և եթե ստացվի, հոսամ եմ կուստացվի, որդեմ այկան լծրեցի, ուզում էր ստացվեր, ու հուսով եմ այս կրից հետո, այս բաժակը երբ վերջանա, այն կստացվի։ Դե իր ասքան էի վիճոն, եթե դուր եք ապա չեք մորանում ու դնել լայք էր, բաժարդագրվեր իմ ալիքին, և ստեղպես անգակի կոճակը, ես եթե այս տացվի, ես անպայման կգրեմ և նոլից վիդյո կանեմ և ձեզ ծույց կտամ այն, այս եթե ես նկարեմ այս միջև սլայմը ստացվի, այլ մեզ շատ ժամանակը կորսել, դրա համար դնում եք այս վիդյոյին լայքեր, բաժարդագրվում եք իմ ալիքին, չենք մորանում խպել զանգակի կոճակը, որպեսի բարձ չպտողնեք իմ հետաքրքիր վիդյոները դեին, այսքան էր իմ վիդյոն,
հաջողություն, պակա-պակա։